Մարտակերտ քաղաքում եւ մեր շրջանում, ինչպես նաեւ ընդհանուր Արցախ աշխարհում մենք տեսնում ենք, որ նույնիսկ հիվանդանոց գնալու համար մեքենաները մեքենայով չեն կարող տեղաշարժվել, տարեցները չեն կարողանում ներկայանալ հիվանդանոց, իրենց բուժզնումը կատարել, իրենց դեղահաբերը ստանալու համար։ Մեքենաների մեծամասնությունը այստեղ հասել են քարշակումով եւ հրելով, իրար տղաները, վարորդները իրար օգնելով մի կերպ հասցրել են լցակայան։ Մնացել են մեքենաները այստեղ, որովհետեւ մարդիկ չունեն համապատասխան, նույնիսկ 1-2 կիլոմետր քշեն, հասցնեն մեքենաները, ետ իրանց բակերում կանգնեցնեն կամ իրանց ավտոտնակները հասցնեն։ Թողեն այստեղ եւ գնացել։ Նույնիսկ հացի խնդիրը, որը որ մարդիկ չեն կարողանում հացը վառելիքի պատճառով հասցնեն խանութներին, որպեսզի կարողանան հացի գնումները կատարեն։